Ողջույն բոլորին, այսօր օր 26-ն է, որ ես փորձում եմ խոսել գրագետ, առանց օտար բառերի և առանց երի։ Այսօր այս հոլովակը նկարում եմ համալսարանի միջանցքում, որովհետև չեմ հասցրել տանը նկարել այն, արդեն ուշանում էի դասից։ Չէ։ Ես նոր քննության էի և շատ արագ վերջացրեցի այն ու դուրս եկա ու որոշեցի ինչու ոչ, կարող եմ նաև միջանցքում նկարել այս հոլովակը, բայց վստահ եմ, որ կամ դուք չեք լսելու իմ ձայնը ընդհանրապես, կամ այնքան շատ արձագանք ա լինելու, որ ինչ որ բառեր միևնույն է չհասկացվեն։ Քանի որ ժամանակը մոտենում է ավարտին, ես կխնդրեմ գնահատել իմ տեսքը։ Եվ այսքանը։ Չգիտեմ, ես գնամ սպասեմ մինչև իմ մյուս դասը սկսվի, իսկ ձեզ լավ օր եմ մաղթում։ Առայժմ։